ki ete razen ka razeni e dem ilavukun da norban chi bas yes kartsum vor da iravunka kiravelu tege chi es pay aveli shut miayn u miayn banaktsunerov petke gtnem yerke vorovetev arenayagutyuny tsentsi ambogh mer anapetutyun ugaki tsentsi yes chem kartsum vor da bolori vorove mekin vorome konferansken mekin durkaga Պետք է ուղղակի ամբողջ խնդիրը կարգավորել հետևյալ կերպ, նորից եմ կրկնում, հասարակությունը ունի համապատասխան պայմանը։ Այդ տղաները ով վրա են հիմա հույսը դրել, ժողովրդի։ Եթե ժողովրդը այնտեղ չհավաքվի, բավարարված լինի այսօրվա իրավիճակից, նրանք արդեն այլևս հենարանել չեն ունենա։ Ուրեմն կնշանակի դուք առաջին հերթին հասարակության պահանջները պետք է կատարեք, որպեսզի հասարակությունը վստահի ձեզ իշխանությանը։ Այսօր մենք վտանգավոր մի իրավիճակում ենք։ Եթե իշխանությունը չի ունենալու իր ժողովրդի վստահությունը, գոնե 50% օրենքը դա է։ Ուրեմն կնշանակի ինքը արտաքին աշխարհի հետ խոսելիս շատ ավելի թույլ է, շատ ավելի թուլակազմ է, որովհետև իրեն հետ այլևս չեն հաշվի նստելու, որովհետև եթե դու տեսնում ես, որ քո ներքին հարցերը չես կարողանում կարգավորես, ինչի՞ պետք է նրանք քեզ հետ Հավասարը։ Ես զենքի օգտագործման մասին դեռ ճիշտ ասած փոքրինչ հավատացի չեմ։ Ես պետք է վստահեցնեմ, որ ինձ համար հասար որպես քաղաք, պետք է վստահեցնեմ, որ դեպքերում ինչ հիմնավորումով եւ որտեղ է այդ զենքի կիրառելիության սահմանները։ Արդյոք կար հայտարարվել է արտակարգ իրավիճակ։ Առաջին օրվանից, երբ որ մենք բոլորս անհանգստացած ենք եւ ասում ենք ոչ ենք անում, իսկ ասում մի ձեռով լուծվի, մենք դրանից ենք այդ սպառնալիքը իրականություն դարձնելուց ենք անհանգստացած, որ ոչ թե նա օրենքը կամ իրավունքը կկիրառի, այլ օրենքի տարը յուրովի մեկնաբանելով, ցույց չտալով եւ չբացատրելով, որտեղ է այդ անհրաժեշտության սահմանը, ամեն դեպ գրված է մարդու իրավունքները, բոլոր իրավունքների մեջ երկրորդ կետը վերաբերում է սահմանափակումներին։ Եվ ամեն դեպ գրված է, որ կարող է սահմանափակվել այս վիճակում, երբ որ վտանգվում է սա, բայց ամեն դեպ գրված է, անգամ այդ սահմանափակումը պետք է թելադրված լինի ժողովրդավարության զարգացումով և խնդիրներով, այլ ոչ թե դա տապալելով։ Այսինքն սահմանափակումների սահմանը հստակ ընդգծված է իրավունքի մեջ։ Տվյալ դեպքում դա կամայականության շարունակությունն է և վախացնելու, դա акция ուստրաշենիա, որ ես կկրակեմ նա այի հատ։